Արի ես բախիլները հակի, որ կեղտոտ ոտքերով մեր տանը չքայլես։ Արի։ Սա էլ դիր, որ քո կեղտոտ ձեռքերով մեր տան իրերին չկպնես։ Լավելի, սպատերը խեք սպիտակներ կե։ Ես ճնշում ես գույնին, սպիտակ գույն ինչ ճնշում է։ Մեծ չեք ֆայմի, չէ զանգեք հարցնեք։ Երիք չի գալիս եմ ձեր տուն գրիգն է ես ճնշում, հիմա պատերի գույնը պետք է ճնշի։ Արմեն, ոչինչ, որ մենք ենք այս տանը ապրելու։ Դե հիմա ոչինչ, ինչ հրացում։ Անկրանք փոխենք։ Պիտի հարմարվենք էլի։ Բայց ես տոնածառը շատ սիրուն անկեղծ։ Անկեղծ ինչ-որ… Արմեն, մեր տոնածառին չմոտենաս, շատ թանկ տոնածառ է։ Արմեն մեկ էլ, որպեսզի մեր տան խոզանակներից չօգտվես, քո համար հատուկ առել ենք դրել ենք բաղնիքում քո խոզանակը, կապույտն է։ Լուրջ ես ասում։ Ես ձեր հետ եմ ապրելու։ Չէ, Արմեն, մեր հետ չես ապրելու, բայց օրերից մի օր մեր տան բանալին ունենալու ես։ Ախպեր, ես ձեր տան բանալին արդեն ունեմ։ Իսկ հիմա ամենակարևորը գերես։ Բանալին տու։ Ախպեր, տելևիզորը փչացած, ա։ Երես փչացած տելևիզորով տուն եք առե։ Հուսամ տան կտրոնը չեք գցել, չէ՞, որ կտրոնը պահում ես, կարող ես 14 օրվա ընթացքում հետ տաս։ Արմեն, կարող է գիտես այս տունը մոլից են կարել, որ կտրոն ես ասում։ Տելևիզորը փչացած չի, ուղղակի տանը հոսանք չկա։ Հայ պատասխանում ես դու ինձ։ Արա դու բոց ես էլի։ Ապա քեզ սրա համար ասում ժողովուրդ, բրատ, իսկ սա անկեղծ ասեմ։ Ասենք, արա դու բոց արտադրող մեքենա ես գրի, ես քեզ անկեղծի մեջ ասեմ, էլի կեր ասենք։ Ասում ենք, լսար Սոն, լսար ինչ ասում Սոն, լսար մարդը դիշ բոց տքեց։ Ասում է տունը հոսանք չկա, բայց явնի, ասենք լամպերը վառում են։ Վայ գրի, այստեն ասա, վայ գրի։ Արմեն, այս լամպերը վառվում են, որովհետև լուսյո լամպեր են։ Այս լամպերը եթե անգամ հոսանք չի լինում, իրանք մեկը մի քանի ժամ տունը լուսավորում են։ Լուրջ ես ասում։ Արա, այս են լամպերից են, որ համել իրանց սենսորային տարբերակը կա, են որ մարդը մտնում իրանք ավտոմատ միանում են։ Արմեն, կա, բայց քո դեպքում էդի չի աշխատի, որտեղ դու մարդ չես։ Կալենդարը կբաց։ Դուր։ Նայ ապեր։ Ոպ։ Ջոգ։ Որսը շատ ուժեղ ես։ Արա շատ դզեց արա։ Ես որտեղից ես առել։ Նոր տնից, բայց ցանկացած տնտեսական կամ շինանյութի խանութից կարաս առնես։ Բա տելևիզորն է նոր տնից առնեիք, որ հոսանք չլներ աշխատեր։ Գրես մի հատ բացի էլի ազես։ Դիրն դե։ Իա։ Բա, նո բայ եկե։ Արի։ Ինչ բացեցես։ Արի կարճ։ Սոն ջան, պրիվետ։ Պրիվետ, կարճը։ Իա, կար, ես էի կար ազես։ Սոն մի հատ կոֆե դի էլի։ Չէ, ես կոֆե չեմ խմում։ Բայց քեզով կոֆե առաջարկեց ապը։ Ես հիմա եի ուզում։ Սոն դի։ Ապա եկի գնա բախիլներ հակելի, տունը չկեղտոտ, ես կեղտոտ ոտերովդ։ Սա շատ է կերես տալիս։ Կարճն դե երես տալը որն ասենք շուն կամ կատու պետքա պահենք, հենա իրան ենք պահում էլի, սրա լավն այնա, որ մաս չի թողում էլի։ Երևի։ Գրս Սոնայի նվերները եկել էր վերցրել ես։ Լուրջ ես ասում։ Ախր գրել էի քեզ։ Բայց չեմ տեսել։ Նայ գրել էի։
Հոյլ է հեսա։ Անց թարսելնի արա։ Ավտոսեսոր թողել եմ մոյկա Յանի նոր տարի մաքուր ավտոյով մտնեի։ Ասպեր արի տաքսիով գնանք, համար պարկինգ անելու խնդիր չլինի։ Լավ բան ես ասում։ Սուրճ ես տալիս քոնաչին, ես, բայց պիտի հասկանես, որ չկա իմ պես։ Կյանքս։ Աջան, Մենք մետ կարանի հետ դուրս ենք գալիս։ ուր եք գնում։ Մենք թեթև գործ ունենք, էլի կյանքս մի քիչ շուտ կգանք։ Ինչ լավ բարակ տերևս ճարեսում։ Կանա փորձում։ Հա, գեր, այս այն պակաս բաներն ա, որը որ պետքա գնենք։ Ցուցակը, վերցրա կբերես, հա, հետդ։ Լավ է փաշած դառնա, բայց Կարում եմ, չէ՞։ Մեր կյանքս, բայց դու ինչ էգոիստ ես։ Ինչի։ Էս ինչ մեզ նոր տավա ցուցակ ես գրել։ Մնացած մարդկանց բան չմնաց այդ ցավը տանեմ։ Կյանքս դե այդ բոլորն էլ պետք է։ Կյանքս գնալու եմ ամբողջ սուպերմարկետը առնեմ։ Ասում եմ հենա տենցա։ Եկեք գնանք այս տարի նոր տան հետ սուպերմարկետում նշակյանի։ Դե կյանքս այս տարի մեր տունը շատ հյուրեր են գալու։ Տունը միշտ մարդ կա, հաջող։ Պակա, ինք պակասում։ պակա։ Արմեն։ Գնացինք ապեր։ Գնացիք գրես, դավայցե։ Մենակ բան կանես էլի հետո այս պուլտի էլեմենտներից որ մի աստակ կարող լավ չաշխատելի փոխենք մի հատ էս։ Ցանդար։ Ես որ ասում եմ գնացինք, այդ նշանակում է բոլորով միասին գնացինք, դու էլ մեր հետ։ Հա։ Արա մարդուն չեն թողում, հանգիստ իրա տան մեջ պարկի, արա չեն թողում, արա։ Գեր, մեկ էլ մոռացել եմ գրեմ, էլի տուն գալուց կարասի խաղողի թուփ կբերես հետդ, հա։ Okay, կյանքս։ Նի։ Նոր տարին շատ հեքիաթային սիրուն ու գունավոր տոն է։ Հա տոն է, եթե դու երեխա ես կամ տատիկ, պապիկ կամ տան տղամարդ։ Այ երբ որ դու կին ես, նոր տարին տոն չի, ավելի ճիշտ տոն չի, արա։ Ես ու Գրիգը 7 տարի ընկերություն ենք արել իրար հետ նոր ենք ամուսնացել։ Հա, ու նոր տարին ա եղել պատճառը, որ 7 տարի ուշ ենք ամուսնացել։ Դե չէ մենք մի շաբաթ հետո իրար շատ լավ ճանաչում էինք։ Ես 7 տարի տրամադրվել եմ համատեղ նոր տարին անցկացնելու վախին։ Հա, ես ամենաշատը վախենում էի, որ նոր տարվա ուտեստները ես պետքա պատրաստեմ ու դրանք մատուցեմ։ Կարջան մի վարկյան ավտոյի մեջ սպասի գնանք նվերը վերցնենք գանք։ Բայց աղբերական արագացրեք էլի։ Okay. Կարենը ուր կորավ։ Ախպեր ջան, Կարուր ես։ ախպեր ես մեր շտապ գործ առաջացավ է տաքսիով գնացի, մոռացել էի Անգլիան Վանի հետ, կներեք։ Լավ էսա նորը կպատվիրենք։ Գնացել է անգլերենի պարապունքի, արա չեմ ջոգում, երեխա են դպրոցական են ինչ են նրա մեծ մարդ ես ինչ պարապունք ես օրը։ Լավ սպասի նորը պատվիրեմ։ Ախպեր դեր մի պատվի ասել դր բանկ փողոցից կանգնացնենք էլի։ Արմեն ինչ ես խոսում, ինչ փողոցից տաքսի կանգնացնեմ։ Գերջան, բայց որ թիվն է որ ծրագրով կանչենք տաքսի։ Հեսա փողոցից արա կայնացնեմ էլ։ Որ ինչ հինես դու գեր անկեղծ։ Բանը փոփարես։ Բարև տղա ջան, Բանը ստից կոմիտաս ինչքանով կտանես։ 700 գրամ։ 700։ Հա։ Գեր 700-ով է տանի։ Նենցա լավ է։ Օբշին նենցա լոք շտրված է կարամ էլի գինքցեմ։ Խոսքի 600 ասեմ տանի։ Հը։ Ինչ ես գոռում։ 700 տոշնի թե շատ է խոսքի։ Մի գոռ արա, տոշնիա։ Դե արի։ Տոշնի ապար 700-ով։ Ապա ուզում ես 600 ասեմ։
Եթե շատ աղբեր կոպես չկա մոտդ։ Կոշնյա։ Ինչ ես խոսում։ Դո հոպարս։ Կանանց համար նոր տարին սկսվում է հունվարի 14-ից։ Հա, լուրջ եմ ասում, գիտեք ինչի։ Եթե ուշադիր նայեք նոր տարվա երգող կին աստղերին, կտեսնեք, որ ձեռքերը թեթև ալուրոտ են, որովհետև տանը բլինչիկ էր պատրաստում, արագ եկել է երգի, որ հետո արագ գնա ու էլի գործանի։ Դրա համար էլ ձմեր պապին թորնիկի հետ աշխարհով մեկ պտտվում ու բաժանում ամանորյա նվերները։ Իսկ այդ ընթացքում ձմեր տատին տոլմայ փաթաթում։ Մինչ ձմեր պապին թորնիկի ու թրջող եղնիկների հետ աշխարհով մեկ պտտվում է։ Դրա համար էլ եղնիկները թռել են, էլի, որ տանը գործ չանեն։ Ինչ կա հոպարս ձեռ տալիս ես տաքսին։ Դե ոչինչ էլ։ Բա ուր դուս ես հոպարս։ Վարդալանջից եմ հոպեր։ Լուրջ ես ասում։ Վարդալանջից ես հոպար։ Գիտեմ Վարդալանջը, ոնց չգիտեմ ախպեր, գիտեմ իհարկե հոպարս գիտեմ։ Մեր կուրսում այդ Վարդալանջից աղջիկ կա, արա հոպար սաղ ինստիտուտի հետ ֆռացել է, արա սաղ ինստիտուտի հետ։ Նրանց կարող է նկարը ցույց տամ, կարող է ճանաչել, ձեր ճանաչես փոքր գյուղ է։ Նկարին ես ցույց տամ նկարը։ Հոպար չեմ գտնում նկարը։ Չգիտեմ։ Հես հոպար այդ աղջիկն է։ Հես հոպար, ինքն ախպեր։ Այդ աղջիկն է հոպար, որ սաղ ինստիտուտի հետ ֆռացել է։ Ինքն է հոպար ախպեր։ Явно ինքն է ճանաչում ես հոպարս, ճանաչում ես հոպար ախպեր։ Կարի հապնոցն դալի է լապը։ Արամեն դու ծալապակաս ես արա։ Ինչ ես խոսում արա։ Явնի փոքր գյուղ արա։ Շատ ձևեր որ աղջիկ ելներ արա։ Աղջիկը չներ հորքուրը կարարելներ արա։ Սենց ասեմ, ձևա այդ գյուղում երկուսով են ապրում արա։ Արա դե ես չի իմանայի գեր։ Արա ոնց ինչ իմանայի։ Եկա նկար աղջիկը ավտոյի մեջ խփած էր դեմդ։ Հա դե ինձ թվաց զուգա տիպել է գեր։ Լավ կարևորը փախանք ախպեր։ Հելանք։ Քել։ Վախ արա։ Հա։ Արա նվերը մոռացանք տաքսու մեջ։ Վախ արա։ Վախի մարե վարա։ Արա։ Վախ արա։ Ափսոս արա։ Հելանք գեր։ Նրա գժվանը ոնց թե ելանք արա։ Ես 2 տարի այդ նվերին եմ սպասել արա առավոտից իրիկուն։ Նոր տարի է սա սկսում արա, ինչ պետք է նվիրեմ ստոնային։ Արա գեր անկեղծ ասեմ ախպեր, անկեղծ ասեմ։ Ինգերականով էլի դեմից չի ուզում ասեի, բայց այդ գարդոնից ящիկը շատ վատ նվեր ապե, սոնային դուր չի գալու։ Արմեն օբշից քեզ ասենք, ինչքան փող է պետք, որ տամ, արա ու էլ կյանքում իրար հետ չշփվենք։ Արա կյանքում են որ մեր ճանապարհները չխաչվեն, ինչքան փող է պետք։ Ձեռս առնում գեր։ Դու գիտես ես դրա մասին չեմ մտածել։ Ձեռ չտալի ախպերս։ Չէ, անկեղծ էլի ամուր։ Արմեն այդ մարդուն պետք է գտնել, ինչ ուզում է լինի։ Ֆրանսիա կարամ կուրսեցուս տանտեղը իմանամ, բայց որ մտնենք այդ մարդու տուն ախպեր կխեղդի մեզ։ Ու ես հասկացա նվերը վերցնելու ու ողջ մնալու կա մեկ տարբերակ, ու այդ տարբերակը Ապա գնում ենք այդ աղջկա ձեռը ուզենք։ Ոնց ձեռը ուզեն։ Գրոս դու արդեն ամուսնացած ես ախպեր։ Գիժես արա իմ համար չէ, քո համար։ Ոնց իմ համար։ Ախպեր ես չեմ կարող ախպեր, ես պատրաստ չեմ։ Դա մեծ պատասխանատվություն է գեր, ընտանիքա բանա, ես չեմ կարող ախպեր։ Ասենք ոնց է մեր երեխեքին պայելու գեր։ Ասենք դու ոչ նորմալ գործ ունեմ, ոչ փող կա ձեռս գեր, ոնց ասենք լավ հələ մեծը մի տեղ տղա է, ասենք կարա, հա։ Բա պուժորս ախպեր։ Արա ինչ տավար խոսում արա, ոչ չեմ ասում իսկական ամուսնանաս։ Գնանք մի հատ ներկայացում բեմադրենք Յանի, ուզում ենք ձեր աղջկան, ուսուլով նվերը վերցնենք, դուրս գանք արա տնից ինչ մի ամուսնացա։ Հա, դա կարանք անենք, դա ինչի չենք կարա։ Ախպեր, բայց մենք այդ ձեռ խնդրելու արարողությունը կազմակերպելու մեջ զրո ենք, Մեզ օգնություն է պետք։ Ես գիտեմ ով մեզ կարա օգնի։ Այդ գործի պապան։ Հա գեր։ Նոր ուր ես։
Եկել եմ մոբայլ ցենտր հեռախոս նվեր առնում կնոջս։ Պարզվում է նվերն է նվեր ունի։ Ցանկացած հեռախոս առնում ես ու ընտրում ես 3 նվերներից մեկը։ Ինձ էս ժամացույց է էլի։ Նոր պետք է սապեր։ Ապա եթե էլի Արմենի ինչ-որ ապուշությունների պատճառով պիտի գանք ընկնենք քաշքշուկի մեջ, ես չկամ։ Տղաներն ասում են, մենք տոն չունենք, դուք միամսյակ ունեք։ Չէ, դուք էլ ունեք տոն։ Միամսյակ չէ, երկշաբաթյակ, հունվարի 1-ից 14-ը։ Ճիշտ է, միամսյակ չի, բայց այդ 2 շաբաթում այնքան եք խմում, որ 11 ամսվա տեղը հանում եք։ Տղերք հիշում եք, չէ՞, ստեղ նվերի համար ենք։ Հիմա ձեզ ասում եմ մեր պլանը։ Ուրեմն գնում նստում ենք, ես ասում եմ մի հատ գնամ զուգարան գամ, ձեզ աշխով կտամ կճոկեք։ Գնում եմ զուգարան, նվերը գտնում ենք ու դուրս են գալիս դից։ Բարև ձեզ։ Արա էլի դու։ Մի վարքան էլի ջաջ ջան։ Դու ով ես։ Ես քո խնամին եմ։ Այսինքն Դե, ոնց այսինքն, անունը ոնց է ռոպարի։ Չգիտեմ։ Ջաջ տաքսիստ։ Մենք եկել ենք քո աղջկա, սաթերիկի ձեռը խնդրելու։ որ մեկը։ Սաթենի։ Սաթենիկ ջան, տղեկ եկել են քո ձեռքը խնդրելու։ Որ մեկը։ Իհարկե, ծախը։ Ի նկատի ունեմ ձեզանից որ մեկը։ Դե հոպար ջան, ոնց որ ասում են, բացենք, մի բաժակ բան խմենք, շնորհավորենք։ Ինձ կներեք էլի, ես գնամ մի հատ զուգարան գամ էլի։ Տղի ջան, կոֆե կխմեք։ Խմելու բան էլի, ոչ չենք խմի, բան ձա, բան ջան։ Սաթենիկ ջան, մի հատ կոֆե դիր։ Իսկ կլինի գրիգը գա ինձ օգնի։ Գրիգը ճիշտն է։ Ալո, մամ, մի քիչ ճիշտ ասած ոտս ցավում է մի քիչ քայլել դժվարանում եմ, էլի։ Զգուշ։ Այ։ Սարամետ։ Անվերցրի նվերը։ Ախպեր չեք հիշում պլանը։ Նվերը ման ենք գալի իմ զուգարան գնալուց հետո։ Ես գնացի զուգարան եկա։ Ախի մորևորա։ Ես մի հատ գնամ զուգարան գամ, էլի, ես ոտիս պերևաստի բանն է, էլի։ Զգուշ։ Ես էսա։ Գրիգ շատ լավ է, շատ լավ։ Էլի հարց չկա, հասկանում ես, սալայովին նայում ես, զգում ես, որ համ դրական բաներ կա իր մեջ, համ մի տեսակ sense բացասականը կա, էլի։ Տղեկ թռանք։ Ես վստահ եմ, որ բոլոր օֆիսների շեֆերը ալկոհոլիկներ են։
Այդքան օղի, որ մեր տներում գործի տեղի շեֆի համար ենք առնում։ Այդ շեֆը, որ բոլորի տներում խմի, հաստատ ուշքի չի գա։ Ու եթե 10 հոգուց ավել աշխատող ունեցար, հաստատ լյարդի խնդիրներ ես ունենալու։ Ու ինձ թվում է դրա համար են շեֆերը ամեն տարի կրճատումներ անում, որովհետև էլ չեն ձգում այդ խիղճ շեֆերը։ Գրի, պետք է բացես տենանք ինչա մեջ, հետաքրքիր է ինչ նվեր ես առել, ասենք արժեր այդքան մեր պատմության մեջ ընկնել է թե չէ։ Հա։ Հա։ Okay. Չէ։ Աստված։ Ոյ, բա ինչի ես քան ուշացակ։ Չեմ հասցնելու ոչ մի բան պատրաստեմ։ Կյանքս դե խանութների վիճակը տեսել ես։ Ասենք գժանոց է, գիտես ինչ էր կատարվում։ Հազիվ կարացանք ես ամեն ինչը առնենք, կյանքս։ Բա հիմա ինչ ենք անելու, դատարկ սեղանով նոր տարի ենք դիմավորելու։ Չէ, կյանքս մի բան կպատվիրենք։ Ինչ։ Ինչ ուզենք կյանքս։ Դե, Այմի լավ, դե, եկեք գոնե մի հատ շամպայնով շնորհավորենք, հասկանանք հետո ինչ ենք անելու։ Եկեք։ Եկեք։ Ես չեմ ուզում։ Ունեմ, ես իմ հետս բերում եմ։ Ես արագ եմ խմում։ Okay։ Շողորդ, մի հատ կենաց եմ ուզում ասեմ։ Կարամ ես ասեմ գրես։ Արա նոր տարի է գալիս։ Ասա իմ աղբեր, արա ասա, աղբերս։ Ցավրական։ Ուրեմն մեկը անապատով քայլում է, մեկը հանդիպում է ջինին։ Արմեն ձենդ կդրի, արա։ Ես կասեմ։ Այս տարի իմ համար ամենալավ ու միաժամանակ ամենաբարդ տարին էր։ Ու այս տարվա ընթացքում ես եւս մի անգամ հասկացա, որ շատ ճիշտ ընտրություն եմ կատարել։ Իհարկե նաև հասկացա, որ սխալադրություններ եմ արել։ Նոր, այս տարի մենք անցանք լիքը փորձությունների ու դժվարությունների միջով, ինչը մեզ բոլորիս ավելի մտերմացրեց ու ուժեղացրեց։ Ու ուզում եմ բոլորից հետ առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ։ Սոն, մերսի քեզ, որ այսքան ժամանակ իմ կողքին ես եղել, ամեն հարցում ինձ օգնել ես, լսել ես ինձ, օգնել։ Մերսի Սոն, ես քեզ շատ եմ սիրում, Սոն։ Ես էլ քեզ քեզ։ Նոր, այս տարի դու ցանկացած հարցում իմ կողքն ես եղել։ Ես ինչքան քո օգնությանը դիմել եմ, ինչ հարցով դիմել եմ, դու միշտ եղել ես իմ կողքին։ Ուզում եմ քեզ դրա համար ասեմ մերսի աղբերս։ Ես քեզ շատ եմ սիրում, գեր։ Արմեն, Հա, գրես։ դու էլ ես ստեղ։ Հա, գրես։ Արմենն էլ աստեղ։ Դե, ժողովուրդ ջան, շնորհավոր 2022 թվական։ Շնորհավոր։ Մի վարքան էլի։ Ես կնիկ եմ մերը խմում, ապա խեմ ձեր հետ դիմավորում։ Դե լավ, դե շնորհավոր։ Այսպես տարիլ։ Չեմ ջողում այդ ինչ տարի եմ, ես Բայց այս տոնացարի լույսերը խիչ եք պարը։ Սս մի տեսեք նավագոդնի աշուշենյան չկա, այդ նոր տարվա մոդը չկա, էլի։ Իվարկե մատ բարը։ Արմեն չկպնես տոնածառին։ Չկպնես տոնածառին։ Արմեն կսպանեմ քեզ, մի կպի։ Արմեն սպանելու եմ քեզ։ Բան, ես կսարքեմ եսի։ Նենց այսի կսարքվի։ Ո՞նց ես սարքելու, սաղ փչացվեցի։ Ես այսին այ եսի։
Արա էսի եղավ արդեն։ Էսի Լսաղը սուս է։ էսի Սուս է։ Ինչ է եղել։ Պարարա բաշոտն է զանգում։ Ուրա։ Ալո։ Գրիգ ջան, շնորհավոր նոր տարի ցավը տանեմ։ Քեզ, Սոնայիս ընտանիքիդ լավագույն բաներն եմ մաղթում, մեռնեմ ջանիդ։ Ոնց եք ախպերս, արդեն տանն եք, չէ։ Արա դու այսքանից հետո 30 ես ինձ զանգում ես նոր տարի ես շնորհավորում։ Ինչ ա եղել ախպեր։ Ոնց ինչ ա եղել։ Ուր էր կորը այսքան ժամանակ ինչ էր անհասանելի։ Ախպեր գնացել էին Մոսկվա ռուսական քարտ էի դրել հեռախոսից մեջ։ Արես մտածում ես դու կարաս փողերս վերցնես, ինձ քցես, գնաս, տանես ռեմոնտը չանես, դրանից հետո մի հատ զանգես ասես ինչ ա եղել, շնորհավոր նոր տարի, հա։ Գրիգ ջան, երբեմ չեմ հասկանում ինչի մասին ես խոսում։ Ես քո տունը ռեմոնտ եմ արել ախպեր։ Спасибо. Սովա է։ Ինչ հապ է։ Ոնց ինչա։ Ինչ ես անում տանս մեջ։ Ինչ ես խոսում, ախպերս չեմ ջոգում, ոնց թե մտել եմ տանդ մեջ։ Ախպեր զանգեցին ինձ ասացին տունը ռեմոնտ են արել, մտել են ապրում են։ Ես եմ Մոսկվայում սաղ գործերս թողել եմ, հելը եկել հասել եմ իմ տուն, հիմա ինչ ես ասում։ Ախպերս ինչ ես խոսում, ոնց թե մտել եմ քո տուն, ես իմ տունն է, էս 69-ը։ Ախպերս էսի 69-ը չի, պրոստը ֆռացել է, էսի 99-ը։ Էլի եմ ասում, էսի իմ տունն է, իսկ 69-ը 3 հարկ ներքև է։ Հիմա քո տունը պրոստը ռեմոնտ եմ արել։ Բայց հիմա ինչ ենք անելու։ Ինչ ասեմ, մերսի շատ։ Ոյսես բանի։